Սիրելի հետևորդներ ջան, ես սիրուն ծաղիկների կողով չես կարող էլի անտարբեր անցնես։ Ու տարածքում հանդիպում ունենք, առանձին վլոգը տեսած կլինեք։ Նա մտածում էի գնալու եմ տալիս տուն, այն էլ ընկերություն անելը լավ բան ա ու հաճելի բան ա։ Մի ծանոթս մի բան ա խնդրել, գնալու եմ ավտոկայանի տարածք։ Իրապես սիրունները տեղակ ոնց են տանում։ Ստեից սպասեմ տնամ, ինչով ենք գնում։ Բայց այս Կոմիտասի պրոբկեքը գիտեմ, որ ահա որ ա լինելու ամեն դեպքում ես կարողանում եմ, եթե մեկի ասած մի բանը կարում եմ առաջ գցեմ, չէ, գիտեք ինչքան ինձ լավ եմ զգում, սիրելի հետևորդներ ջան։ Այնպես որ սպասում ենք 3-ին։ Տրանսպորտի արևներ, դժվարացնում ա մի այլ կարգի։ Ահա, քառյոթ մեկ ա։ Մեկ ա, Նստենք քառյոթ։ Գնանք, քանի ժամում ենք հասնում, որովհետև պռոբկի ժամ ա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մենք նորից այս տարածքում ենք։ Ինչքան ուզում ա փախնենք, գործի բերումով նորից հայտնվում ենք տարածքում։ Ուր ենք ման գալու։ Արի, Ալեքս, տո ես էլ չգիտեմ, հլա արի, տենամ էս ուր ենք գնում, մեջի նա, տղան նա, ո՞վ գիտի, որտեղ ա, ով չգիտեմ։ Արի, Ալեքսանդր։ Արևը շարի տանում, շարի, շարի։ Ամեն կողմից ա։ Տոնի։ Բարեկամ ընկերությունն է ման գալի։ Այ ախպեր, ուր ես։ Տո ես էլ չգիտեմ, արի։ Երևան, չգիտեմ ինչ։ Ալեքս ախպեր։ Չէ, չեմ կարող։ Արի հանգստեք։ Լավ, Ալեքս, վայ, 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 վայ։ Արի։ Հետո մարացած գնացում Տեսեք, հապա։ Արի, Ալեքս։ Արի, քեզ, այ, գնա, գնա, կհասնես, ստեղ մի էլ սենց բան եմ վեր տալը։ Իջնում ենք պատվալ։ Այ, քեզ բան։ Արի, տնանք, ես իրեն գնա։ Այ, թե ինչ բան ա ընկերությունը։ Դա ես ուր եմ ընկել։ Ես արի, Ալեքս։ Այս դիքը ձգի, աստիճան էլ կա, բայց զահլա չկա։ Վերջ, գործս ավարտեցի։ Հանուն ընկերության, ախպերության ու գնացինք։ Սիրելի հետևորդներ, բարևներ, ոնց եք։ Մամա։ Հա։ Ինչ կա, չկա։ Չգիտեմ, տարբեր երկրներ։ Իմ կամքից անկախ իջի հանուն ընկերության հայտնվել եմ ավտոկայանի տարածք։ Ու սենց միտք եմ անում։ Այնքան խառը օր եմ այսօր ունեցել, հավեսով հաճելի օր։ Լույսը բացվելուն պես շատ հաճելի օր եմ ունեցել։ Մի էլ կեսօր ա դառել, հասել եմ ստեղ։ Ասում եմ, հա, եկել, հասել եմ ստեղ։ Այն օրը տեսաք, այն մեր լոռեցիների ափսոս։ Այն մեր լոռեցիների բարբառով ասած, խմի, հափալ-թափալ արինք, չհասցրի Մալաթիա նորմալ պտտվեմ։ Հիմի քանի հասել եմ ավտոկայան Կոմիտասից հանուն ընկերության, եկել եմ հասել ստեղ։ Ասում եմ գնամ, մի հատ մի կռուգ անեմ, հետո հողն էլ կընկնի, մհանա կլինի, ալայն մի երկու բանով օգտակար կլինեմ տենց։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան, գնում ենք Մալաթիա։ Ստերից հիմնականը 47, 23, դրանք են գնում։ Ոչինչ, էլի կգա։ Ինչ հատ եք հարցնում, գները ոնց ա, ինչ ա։ Նորմալ ա, համեմատած առինջ մոլի մի քիչ թանկ ա, բայց օրինակ էս անգամ Վառինջ մոլ գնալու շատ դժգոհ էի։ Սաղ փոխվել էր իմ իմացած ամեն ինչը։ Իսկ Մալաթիա ոնց որ նույնն էր մնացել։ Նամանավանդ, եթե ես մտա տոնավաճառ, առաջինը իմ սիրած կնոջ մոտ եմ գնում։ Իր տեսականին լավն ա լինում շատ։ Ասել էր ուրբաթ օրն ա ստանալու ապրանք։ Այսօր էլ շաբաթ ա։ Տեսանյութը երբ կհայտնվի էջում չգիտեմ, բայց ես նկարում եմ շաբաթ օրով։ Այսինքն գնամ տենամ ինչ կա չկա։ Հիմնականը Ալեքսին մի հատ լողազգեստ եմ ուզում, իրան առել եմ շորտիկ տարբերակն ա, այդ ճիշտ չի էլի։ Հարցրու ասա տոնավաճառ հասնում եք։ Հա, բայ թե չի հասնում, բայց իմ համար էլ մի հատ ֆեյրա եմ ուզում։ Հա, հասնում ա, հետաքրքիր էր։ Ժողովուրդ, բան սպասվում ա։ 43-ն էլ ա գալիս տոնավաճառ։ Այ հիմի հավեսով ման գանք, տենանք ինչ կա, չկա։ Հա, լե։ 4 էր։ Ահա։ Այս սրանով է կարանք գնանք չորրորդ մասի։ Կանենք 6։ Կարանք, իհարկե։ Ինչ էր вообще։ Այն կապույտները, Հա, մամա, դա Հա։ Փուչուր կեղնի, կարող չափը կա, է, Ալեքս։ Չէ, չէ, դա ինձ փուչուր կեղնի։ Սա ու վերջ։ Դա էս ա։ Վերցնենք։ Որակը շատ լավն է։ Ահա, ստեղ Ալեքսը հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք Չէ, էսի լավն է։ ձեր մուրազին։ Так, առաջանանք։ Արի, Ալեքս ջան։ Տարբեր չափի։ Ուզեք, ինչքան ուզեք։ Այլ բան։ Այլ ինչքան տեղը վտանգավոր։ Մամա, հենց որ քամաշով անես, հենց որ պետք է Հա։ չէ։ Դե հենց որ Հա։ Ինչ ասեմ։ Մենք արևի տակ հեսապակի։ Մի անգամից գնում եմ իրանց կնոջ մոտ, արի Ալեխանդր։ Ես պատվիրել եմ, չէ՞, հիմա։ Հայելքի ես նայեմ։ Հեն ասես։ Հա, մեր թամադանից ես, չէ՞։ Ահա։ Չէ, շոգ է, արի մտի մեջ է։ Չէ։ Օպա։ Գնանք օր ամերձության, բարև ձեզ։ Ինչ սիրելա։ Ստացել եք ձեր թազաբաները։ Չէ, նոր չունեմ, նոր բան Հա, որ ասիկ ուրբաթ պետք է ստանաք։ Չկա։ Հեկտարիսների մեջ է չկա, չէ՞։ Բայց սիրո։ Դե լավ, ուրեմն գնացինք։ Դիր ու գնանք։ Ասեք, Ինչ սիրուն բլուզներ կա։ Այ այս կարմիրը հլա նայել եմ։ Այս կարիշնիվը չկա, Չէ, փոքր։ Փոքր են։ Լավ շալվարներ կան, եթե պետք է խնդրեմ։ Չէ, պետք չի։ Ուրիշ։ Այ, սա մինիատյուր տերեք են։ Սենց բաներ։ Այդ հետո, Ալեքս ջան, հիմա դրա սեզոնը չի։ Մեծ չափսի ինչ ունեք։ Քեզ համար ես նայում։ Հա, ահա։ Որ ինչ ձև եք ուզում։ Հիմնականը միատոն էլի, որ ուզի։ Ոնց։ Միատոն։ Որն էլ կա, իմ դուրը չի գալի։ Դա է հետաքրքիր։ Ինքը իրոք է։ Շինաչա։ Լինելու է հաստատ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Ինչը որ ես ուզում էի, չգտա ու թողեցի։ Գնանք դեպի կանգառ։ քաշել։ Այ սիրելի հետևորդներ ջան, այդքան թովուբովից հետո եկել հասել եմ տուն, լավ եմ, չէ, ասում տուն, աչքերիցս կզգաք, թե ինչքան շատ հոգնել եմ, շոգից, շոգը սպանեց ինձ մի այլ կարգի, այսօրվա շոգը անբացատրելի էր, անբացատրելի։ Ու ուզում եմ վլոգին վերջաբան տամ, գիտեմ շատերդ կզարմանաք, կասեք, բա նոր չէիր Մալաթիայում, այն մյուսներն էլ, ովքեր ամեն մարդ իրա ձևով էլի, այն մեկն էլ կասի, հետո ասում ա փող չունեմ, էլ նմա ինձ գրում են, դրա համար եմ բարձրաձայնում, սա որը շուկաները մեզ, այնպես չի որ բա պիտի լինես, առնես, բայց քեզ պետք է բաները, ու ինչը որ ինձ պետք էր, սիրելի հետևորդներ ջան, այսպես ասած, դեռ չգտա, որովհետև չկար, որն էլ որ կար, կրկին անգամ գինը բարձր էր ու դա ինձ այդ գնով հաստատ պետք չէր։ Ամեն դեպքում տոնավաճառից ես ունեցա իմ առևտուրը։ Ալեքս, հլա բեր հա այն առած պլավկեն։ Այստեղ ուրիշ գնում ունեմ, չեմ ուզում ցույց տամ։ Այն պլավկեն բեր լողանալու։ Չեմ ուզում ցույց տամ, որովհետև չեմ ուզում։ Նկարներում, վիդեոներում տեսաք, որ փորձեցի տարբեր բլուզներ, այն կարիշնիվին պահի տակ դուրս եկավ։ Հետաքրքիր մի բան, որ երբ որ անցնում ես վաճառականների մեծ մասի մոտ, տենց ա, սիրելի հետևորդներ, անցնում ես, սենց մի հատ նայում են վրեդ, տակից գլուխ, այն ովքեր որ քեզ ծանոթ չեն, ու բանա, որ գին ես հարցնում, սենց անկապ մի հատ գին են ասում, վերադես։ Ու երբ որ ես այդ կարիճների բլուզը հարցրի, ասի, ինչ արժե, ասավ 8000 դրամ։ Մտքումս ասի, գույնը լավն ա, իրա որակն էլ հով էր, իրոք լավն էր, կուզեի առնեմ։ Հանել եմ գումարը, որ տալիս եմ, ասում եմ, չի 8000, երկուսով էին էլի վաճառում։ Ասում եմ, բա դուք չասիք 8000, ասում եմ, կներես, ես շփոթել եմ, 19-ով կտամ։ Ես ներվայնացա մտքիս մեջ էլի, ոչ բարձրաձայն, ասի, լավ հիշեք, որ ինձ 8 ասեցիք, կողքի կինը ասում ա, անուն եմ նշում, ասում ա, ասեցիր էլի 8, ասում ա, ուրեմն շփոթել եմ, գլուխս խառնել, ասի, եթե 8-ով կլինի, վերցնեմ։ Ինքը երևի մտածում էր, որ վերջ էլի ռայոնից եկած մարդ, հա դե ասես կվեր ունի, ասի 8-ով կլինի, վերցնեմ, դուք ինձ 8 ասեցիք, քանի որ չէ, ասավ, 19-ով կտամ, ասի, կներեք, ուրեմն չեմ ուզում, բայց շատ էր դուրս եկել, որակն էլ էր շատ լավը։ Ալեքսիս համար սա առա, ինքը ուներ, բայց երկար տարբերակը, ու դա այդքան էլ ճիշտ չէր, էլի, սիրելի հետևորդներ, վերցրել եմ սա, վճարելով 4000 դրամ, այնտեղ կային և 2500 դրամ, բայց այդ մարդը վաճառողը ասեց, որ սա ավելի լավն ա, նա երկու անգամ հագնի էլ իրանը չի, այնքան դուրս եկավ, որ տենց ազնիվ ձևով ասավ, իսկ սա նայում ես և կարերն ա տեղը, և մեջին այ սա կար, իսկ նրա մեջ էս երկրորդ շերտը չկար, դրա համար ճիշտ են ասում, թանկից էժանը չկա։ Վերցրեցի սա, հաջորդ անգամ, եթե ստացվի, որ գամ Երևան, էսա որ ասեմ, կադրից դուրս գործեր ունեմ, Թամարայի նման շատ հետևորդներ ասելու են, գնում ես Ստեփանավան, էդ տեսան գալիս տեղեր, բայց հավատացեք, որ կա տենց բան, եթե կադրից դուրս պիտի որ գործեր ունենամ, ու այդ ընթացքում, եթե ստացվի, թանկն ա թանկը, խոսքի օրինակ, գնաս Տաշիր, այնտեղ լավ բաներ հաստատ կգտնեմ, ավելի լավ մի բան առնեմ, տեսքը տեղն առնեմ, որ մի քանի տարի առանց հոգնելու օգտագործեմ։ Իսկ հիմա, սիրելի հետևորդներ ջան, այսքանն էր իմ գնումները, շատ, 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 շատ պետքական գնումներ եմ արել, որը ցույց տալու էր, ցույց տվի, որն էլ չէ, ուրեմն չէ։ Ձեզ ասեմ, տեսություն, կհանդիպենք օրվա վլոգում։ Առայժմ։